Ժողովրդյան, նորվա եթերս անջատեցին, բայց ես նորից կմտնամ, եթե նորից կանջատեն, տեսանյութ կնկարեմ, առանց լայվի կհրապարակեմ։ Ուրեմն ժողովրդյան, այս լայվը վերաբերվում է Երևանի քաղաքապետարանի համակարգային կոռուպցիային։ Այս ամիսներ առաջ հանրայնացել եմ, որ ծիծնակաբերդի տոմետները քանդեցին, տարեցին, տեղ ասֆալտ արեցին, հանրայնացել եմ, որ Երևանում որակյալ հին Սովետ Միության տոմետները քանդում են, տեղը անորակ, պատ որակի, շուտ քանդվող տոմետներ են տեղադրում, ինչը որ գայ արձանի տոմետները ակնհայտ, որը սաղ փշրված են, երեք նկարահանել էի, հանրայնացել էի ավան վարչական շրջանի որակյալ տոմետները։ Ու բոլորդ էլ հուսամ հիշում եք, որ ճակերտների մեջ ասած, ծիծանակա բերդի տոմետների վերաբերալ ճիշտ ասած հերքում չելա, բայց ասեցին, որ ոստիկանությունը հայտնեց, որ մասնավորին տվել են, խնդրել են, որ մասնավոր սեփական տարածքում պահեստավորի։ Հիմա ժողովրդյան, շարունակությունն եմ ցույց տալի, հիմա ես գտնվում եմ Ձորափի 50A հասցեում և այստեղ խնդրեմ համայնքի գույքը, այսինքն տոմետները, խնդրեմ, այս որակյալ ամուր երկար տարիներ, որ ծառայել է գրեթե 30 կամ 50-60 տարի, պահեստավորած գեղեցիկ պադոններով բերել դրել են, 1 պադոն, 2 պադոն, 3 պադոն, 4, 5, 6, 7, 8, 8.5 պադոն, այս որակյալ երկար տարի ծառայող տոմետները, որը իրանց ընդհանրապես բան չի եղել, և բազալտե հաստ սալեր, խնդրեմ, սա ֆեյք չի, լկտի սուտ չի, մանիպուլյացիա չի, խնդրեմ, պարս, տեսեք, պադոններով շարածա։ Անկեղծ ասած, ժողովրդյան, միջ սա մասին ես իմանալը, որոշեցի տեսանյութ նկարեմ, պահպանեմ, որ հետո այս տոմետները, որ տարածքում օգտագործեն, ես դա հանրայնացեմ, որ ասեմ, ահա, տեսակ, ինչ է լավ, որ հետո չասեմ, մենք բերել ենք մայթ բարեկարգելու համար կամ եսիմինչի համար, որ լկտի հերքում չանեն, չասեն, տվել ենք օրինակ մասնավորը պահեստավորի, բայց հետո հասկացա, որ հասկանալով, որ այս պետական գույքը, որ ներսում տեղադրեն, էլ էտի համայնքի չի վերադարձնի, և ես դա կանխարգելում եմ։ Հիմա ժողովրդյան, հիշում եք, որ ծիծեռնակաբերդի տոմետները, որ վաճառում էին, չէ՞, հիմա ես ուզում եմ հասկանամ, պետական գույքը ստե պադոներով այս Ձորափի 50A հասցեում, որ ներս ուզում են բարեկարգեն, շարեն, և ստե առանց թույլտվության ձորի մեջ շինարարությունն է գնում, որովհետև ես չեմ կարծում, ստե կարա թույլտվությունը լինի, որ այսենց նոր շինություն են անում, չեմ կարծում, սա ամբողջովին օրինական է։ Այսինքն, ժողովրդյան, հիմա ինձ ով կար ասի, Տիգրան Ավինյան, դու միջև քաղաքապետ նշանակվելը, երբ որ դու քաղաքապետն փող քաղաքապետ էիր, դու համակարգում էիր շին բարեկարգում, շին բարեկարգումը, այսինքն, ժողովրդյան, իմ կարծիքով Տիգրան Ավինյանը Երևանի որակյալ տոմետներ գողանում է, տեղադրում է տեղը անվորակը, որ ամեն ամիս փող դուրս գրեն, փող թալան է, ժողովրդ պետական միջոցները վատնեն, և որակյալ տոմետները վաճառում են, ոստիկանություն դիմել եմ, գրություններ ուղարկել եմ, ընթաց չեն տալի, եթե սա համակարգային կոռուպցիա չի, որ պադոներով տոմետները բերում են, մասնավոր տարածներում են դնում, բայց դա ի՞նչ է։ Հիմա սա բացատրություն ով կարա տա, կարող է խափեն ասեն, դե մենք մայթերն ենք բերել բարեկարգել, լավ, մայթերն եք բերել բարեկարգել, դե բարեկարգեք այդ մայթերը, գնումների բանը դրեք, տենդերը դրեք, որ նախագիծայել է, այս տոմետներով մայթեր պիտի բարեկարգեք, ու՞մ եք խափում, հերիք չի, սաղ թալանեցիք,
տոմետերը նորմալ, որը Ջորջան երկարածառ են, քանդում են տեղանվորակ տոմետներ են տեղադրում։ Սա հերքում ով կարատա, եթե սա թալան չի, բա ինչ ա, խնդրեմ, պադոններով տոմետները բերել են մասնավոր տարածքում, որ տեղադրեն։ Ստեի բնակիչներն էլ ասում են, հա, մենք գիտենք, տեղյակի կես տոմետները ներսը պիտի տանեն, որ ներսում բան անեն, տեղադրեն։ Հա, հիմա այս թալան, ալան թալանը միջև երբ հա շարունակվելու։ Բա արեք, Տիգրան Ավինյան, ասեք, դու տոմետ ես գողանում, հա, երևանցիներից, համայնքից, տոմետ ես ծախում, որտեղ ես այլ կերպ չեմ կարում հասկանալ, եթե նորմալ բարեկարգ փողոցը քանդեն տոմետները, ու այդ տոմետները տանեն մասնավոր սեփական տարած, ու այդտեղից վաճառեն, հեսա, ու հիմա պետական գույքը մասնավոր տարածքում բարեկարգելու համար, ինձ ով կարա բացատրի, ով կարա բացատրի, այս տոմետները ո՞նց է հայտնվում մասնավորի ձեռը։ Պարզ է, չէ՞, կամ ինչ-որ մեկի ծանոթն է, որ տվել է, կամ էլ մի տեղից առել է, ծախում են։ Ասենք դու քաղաքը սարքելու տեղը քանդում ու ծախում եք, ասենք այնքան դու ցածր եք, այնքան ճիշով կա են, որ տոմետ են գողանում ծախում, ասենք էսի խայտառակություն է ժողովուրդ, չի կարելի, նորմալ բարեկարգ փողոցը տոմետը 60 տարի չի քանդվել, չի փշրվել, քանդում են անվորակ բան են տեղը դնում ու որակովը ծախում են։ Հիմա ինչ կարող էսի, չգիտեմ, ինչ-որ մեկի տան օժիթնա, բերե դրել են, այս ես պադոներով ես տոմետները սենց շարել են, հլը դու սենց քաղաքում ըսկի սենց նորմալ տոմետները քանդում են, զիբիլներն են բերում դնում, իսկ հիմա բերել են, որ ես ձորապի 50 ա հասցեում են շինության մեջ շարեն։ Այս խայտառակությունը, ես Մաշ Ավինյանի կլանի, ես մաֆիան ինչքան պիտի շարունակվի։ Եսի ես անվանում եմ, ես իմ համար Ավինյանի կլանի թալանա, այլ կերպ հնարավոր չի։ Ասենք Ժողովուրդ ջան, եսի հայտարակություն ա, ու իմացեք, որ Ավինյանը, նորից եմ կրկնում, չեմ զլանում, համակարգել է շին բարեկարգման վարչությունը, ու իրա օրոք Երևանում ես որակյալ տոմետները հանվել են։ Իմ կարծիքով էլ է տոմետները ծախել է հենց Ավինյանը, փողեր ա վեկալել ուրիշից, ու այդ ուրիշ մարդիկ, ով որ գնել են, օգտագործում են իրաց մասնավոր սեփական տարածքում։ Տիգրան Ավինյանը իմ կարծիքով իմ համար գողու ավազակ է, որովհետև համանքային գույքը վաճառում են Երևանի քաղաքապետարից, այսինքն ես, ասենք, չգիտեմ, բլոգեր եմ, հա, կամ չգիտեմ, եւ այլն, այս ալան թալանը ես եմ հանրայնացնում, ու նման ալան թալանը շատ է, բայց շատ պորտաբույծ պաշտոնյաններ կան, որ պարգևավճարներ են ստանում, այս ամեն ինչ իրանք պիտի տեղ վերահսկեն, իրանց աշխատանքները չեն անում։ Հիմա ով կարա բացատրություն տա, այս տոմետները ոնց է ստե հայտնվել, սա պետական գույք է, պետական գույքը ոնց է հասել այս մարդուն, մարդկանց, որ տանեն ներսը բարեկարգել, սեփական տնից եմ հանել, դիմում եմ գրում, դատախազություն, ոստիկանություն, ընդհանրապես չի ստանում, մարդիկ գրավորել են դիմում, ասում են, հա, ախպեր ջան, ցույց են տվել, չէ՞, Ժողովուրդ ջան, որ հա, Երևանի քաղաքապետարանն է մեզ տվել, խնդրել է պահեստավորել, հիմա ինչ, ես էլ ա պահեստավորում։ Տիգրան Ավինյան, 100 միլիարդ դոլար տուր ինձ, իմ տունը պահեստավոր եմ 1000 տարով, ես ինչ հիմարություն ա, համայնքային գույքը տալիս են մասնավոր սեփական տարած պահեստավորելու համար, հիմա ես էլ են, չէ՞, ասելու պահեստավորելու եք, հա, բա ինչ եք ասելու, բա պիտի ասեք, բա ուրիշ ինչ կրտիտ պիտի ելնեք, հո չեք ասելու նախկիններն են մեղավոր, ինչ, այսի Ռոբերտ Քոչարյանն ա բերե, Ռոբերտ Քոչարյանն ա Երևանի քաղաքապետը կամ վարչապետը, Սես Սարգսյանն ա, Տարոն Մարգարյանն ա, ո՞ւմ եք մեղադրելու, նախկիններն են մեղավոր, նախկիններից դուք ավելի բեթար եք, որովհետև ջիշովկա եք տոմետ եք գողանում քաղաքը բարեկարգելու տեղ։ Ես չեմ ասում իրանց վախտով ալան թալան չի էլ է, ամեն ինչ լավ է էլ է, ալան թալան էլ է էլ է, ամեն ինչ էլ վատ էլ է էլ է, որ լավ չլներ իշխանափոխություն չեր լնի, եղել է, որովհետև ամեն ինչ վատ էր, բայց դուք իրանցից ավելի վատն եք, որովհետև դուք փողոցի տոմետ եք գողանում, դուք բետոն եք գողանում,
ու ընդհանրաց չեք տալի։ Իմ համար, ինք արդյունքով, այսքանից հետո միշտ ինչ եմ ցույց, Տիգրան Ավինյանը, ֆուֆլո, գրաս չփակվող, թալանչիա, որ Երևանի տոմետեն փողոցնա քերուն տանը, որ ծախի։ Դա իմ կարծիքն է։ Ոնց որ վարչապետն ասեմ, կառուցողական ճնշում եմ կատարում, ոնց որ վարչապետն ասեմ, եթե մի բան անվորակա կատարում, ժողովուրդը մտածում է, որ միջը վերև փողը գնում է։ Այո, պարոն վարչապետ, ոնց ասել եք, տենց էլ անում եմ, կառուցողական ճնշում, կարծում եմ Տիգրան Ավինյանի այս ամեն ինչից փող է վեկալում, որտեղ այլ կերպ էսի բացատրություն չունի։ Սա թալան է, ասենք ժողովուրդ խայտառակությունն է։ 8.5 պադոն եւ բազալտե սալիկներով գույքը, պետական գույքը բերել են մասնավոր տարած, որ տանը բարեկարգեն։ Էս էլ հո ի՞նչ են ասելու։ Հո չեն ասելու իրանց ինչ-որ մեկի սեփական տարածքից են բերել։ Հենա բազալտե սալեր, բարզա ինչ-որ միտեղի ինչ-որ թեքա հարթակա եղել կամ չգիտեմ ինչ բազալտներա բերելա, կամ կարծիքով սա քաղաքապետարանում ինչ-որ մեկ աշխատող, չնայած ինչ-որ մեկը չէ։ Ես կարծում եմ նույնիսկ հենց այս տարածքը Տիգրան Ավինյանինն է։ Հա, ժողովուրդ ջան, հայտնում եմ ձեզ բոլորին, որ իմ կարծիքով հենց այս տարածքը Տիգրան Ավինյանինն է, էսի Տիգրան Ավինյանի տարածքն է, իմ կարծիքով բազալտ տոմետները գողացել է, որ իր տարածքը տանի բարեկարգի։ Իմացեք ժողովուրդ ջան, ապագա կա, այտենց այդ ամեն ինչի պատասխանատուն էլ այս ամենի հենց Տիգրան Ավինյանն է։ Այսքանով ավարտում եմ ժողովուրդ ջան, հետևությունը թողնում եմ ձեզ։ Ես նորից եմ կրկնում, չթողեցի, որ եսի սպասեմ միջև ներսը տեղադրեն, այլ հիմիկվանից կանխարգելում եմ, որ հետո կարանանք ես գույքը հետ վերադարձնենք համայնքին, միտեղ բարեկարգեն, բայց այդ էլ չեն անում, այդ կարգի փնթի եք դուք։ Բայց ես էլ հետևողական եմ մնալու, կամ գալու եմ ստուգել, մեզ գույքը ստեյա, թե ստե չի, վերադարձվելա թե չէ։ Բայց դու այ ֆուֆլո, գրազիս թռնող, գրազիս կրվել, չես փակվել, դու ամենաանպիկարն ես, դու այնքան չկաս, որ լավ ժողովուրդ ջան, ես կարծում եմ ես ավարտում եմ։